2020 թվականի միջև հոկտեմբերի 10-ը վարչապետը հայտարարել է, որ 10 միլիոն ծառ է տնվել։ Շուտով իմանալ, մենք այդքան տնկիներ ունենք կամ աշխատող, որ 10 միլիոն ծառ տնկեն։ Կտնկենք, տնկիներ այս պահին ունենք մոտավորապես, ունենանք 1 միլիոնի չափ տարից, 1 միլիոն մեր հիմնական գործընկերներից մեկին, 1 միլիոնի չափ ակնկալում ենք գործընկեր երկրներից մեկից, արդեն իրենց պահանցում ենք, այո, մեծ մասը իհարկե մենք նախատեսում ենք, որ մենք կներկրենք հիմնականում Ռուսաստան, Վրաստան, Բելարուս այս երկրներն են գնում, բայց նա կներկրվի այն ծառատեսակները, որոնք բնորոշ են մեր անտարային տարածքերի, իսկ Սոչիներ հիմնականում այն ինչ այսինքն որևէ ինվազիվ տեսակներ չի մտցվի անտարային տարածքներ, իսկ 10 միլիոնի ծրագիրը իհարկե կան։ Իսկ որտեղ է դրվում։ Հիմնականում այս պահին անտարագետները հանել են առաջնային 7000 հեկտար տարածք, սա առաջին ֆիլտրը այսպես ասած, հենց հիմա GIS մասնագետները տեղում են նաև ուսումնասիրում են որոշակի սահմանափակումները, հիմնականը կտնկվի անտարային տարածքներում, Դորի Տավուշ Սյունիք, ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել, որ այդ տարածքների տնկիները, որ տնկվելու են, չի ողոքվելու, ողոքման կարիք չունի անտարային տարածքներում, ողոքում չի իրականացվում, և մնացած մասը իրականացվի համայնքներում, բարձում ենք, որ էական համահայկական միջոցառում կլինի, գիտենք շատ շատ քրքահայեր, որոնք այդ օրվա համար նախապատրաստվում են, որ ընտանիքներով կան և մասնակցեն, բարձում յուրաքանչյուր հայի համար այդ օրը շատ նշանակալի օր պետք է լինի, և ամիսներ առաջ արդեն պետք է սպասեն այդ օրը գալուն, որպեսզի իրականացնեն ծառը։